Պատերազմի ժամանակ օկուպացված Արցախի Թալիշ գյուղում հայտնված Իլհամ Ալիևը Թուրքիայի նախագահի հետ երկօրյա շփումից հետո Հայաստանի տարածքի մասին ահաբեկչական հայտարարություններ է արել։ Ermenistan'ı 29.000 kvadrat kilometr arazide. Որպեսի Հայաստանը 29.000 քառակուսի կիլոմետրի վրա կարողանա հանգիստ ապրել կամ մեկ պայման, նրանք պետք է ընդունեն մեր պայմանները, պաշտոնապես Ղարաբաղը ճանաչեն որպես Ադրբեջանի տարածք, մեզ այդ խաղաղության պայմանագիր ստորագրեն, մեր պայմաններով իրականացնեն սահմանների դելիմիտացիայի գործընթացը եւ միայն դրանից հետո կկարողանան 29.000 քառակուսի կիլոմետրի վրա հանգիստ ապրել ինչպես ուզում են։ Կես տարի առաջ սեպտեմբերի 14-ին ազգային ժողովում հարց ու պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանն էր խոսել 29.800 քառակուսի կիլոմետրի վրա ապրելու մասին։ Մենք ուզում ենք, որ ստորագրենք մի թուղթ, որի արդյունքում մեզ լիքը մարդ կքննադատի, լիքը մարդ կհայհոյի, լիքը մարդ դավաճան կասի։ Նույնիսկ կարող է ժողովուրդը որոշի մեզ իշխանությունից հեռացնի, էլի գոհ շնորհակալ կլինենք, եթե դրա արդյունքում Հայաստանի Հանրապետությունը 29.800 քառակուսի կիլոմետր տարածքով ստանա տևական խաղաղություն եւ անվտանգություն։ Հիմա Իլհամ Ալիևը բացեի բաց հայտարարում է, որ ոչ մի խաղաղության պայմանագիր չի լինելու, եթե իր բոլոր պահանջները չկատարվեն, եւ հոխորտում է նաեւ Հայաստանի դաշնակիցների մասին։ Ագեր Ermenistan bizim arazi bütünlüğümüzü tanımasa, եթե Հայաստանը չի ճանաչում մեր տարածքային ամբողջականությունը, ապա մենք չենք ճանաչի նրանց տարածքային ամբողջականությունը։ Թե ինչի կհանգեսնի դա, Հայաստանը եւ Հայաստանի հետևում կանգնած կեղծավոր երկրները պետք է լավ իմանան։ Նրանք պետք է լավ իմանան, որ մեր դեմ ոչ մի կեղտոտ ծրագիր չի հաջողվի։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը պատասխանել է թշնամուն, արձանագրելով, որ Իլհամ Ալիևն աչք է դնկել Հայաստանի ամբողջ տարածքի վրա։ Սա նշանակում է բացահայտ նկարտումների արտահայտում Հայաստանի Հանրապետության գործնականում ամբողջ ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Ադրբեջանը նաև սպառնում է Հայաստանին, եթե վերջինս այդ նկարտումները չընդունի։ Իլհամ Ալիևն իր ագրեսիվ հայտարարություններով եւ գործողություններով Լեռնային Ղարաբաղի հայությանը ցեղասպանելու եւ Հայաստանի դեմ նոր ագրեսիայի նախապատրաստություններ է տեսնում։ Նորից ահազանգում է արտաքին գործերի նախարարությունը։ Ստեղծված իրավիճակում անհրաժեշտ է ցեղասպանությունների կանխարգելման միջազգային մեխանիզմների գործարկումը, միջազգային փաստահավաք առաքելության գործողումը Լաչինի Միջանցք եւ Լեռնային Ղարաբաղ, ինչպես նաեւ Ադրբեջանի ագրեսիվ գործողությունների եւ քաղաքականության հասցեական դատապարտումը։ Արտգործնախարարությունը հավելում է, այս քանի հետ Հայաստանը արտահայտում է իր վստահությունը խաղաղության օրակարգին՝ Փաշինյան, Պուտին, Ալիև, Եռակողմ եւ Փաշինյան, Միշել, Մակրոն, Ալիև, Քարակողմ հայտարարությունների հիման վրա։ Անի Ավետյան, ժամը դրատվական։